Առաջադրվել եմ ոչ թե ընտրվելու, այլ չընտրվելու համար, վարչապետի թեկնածուի կարգավիճակը Նիկոլ Փաշինյանն այսպես բացատրեց. Խորհրդարանական ընտրությունների լեգիտիմության շուրջ շահարկումներ թույլ չտալն է քայլի իմաստը։ Միանշանակ է եւ աներկբա, որ առաջիկա դեկտեմբերին ունենալու ենք արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որոնք ի վերջո պետք է դառնան Հայաստանում 2018 թվականի ապրիլ-մայիս ամիսներին տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության վերջնական հաղթանակի վերջնական հանգրվանը։ Ապա Փաշինյանն անդրադարձավ վերջին 5.5 ամիսներին տեղի ունեցածին, նախ այնինչ եղավ հեղափոխություն էր, ոչ թե իշխանափոխություն։ Հատկապես հեղափոխություն, որովհետև տեղի է ունեցել հասարակական ֆորմացիայի իրական փոփոխություն։ Հեղափոխությունից հետո այժմ երկրում որոշիչ քաղաքական ուժը ժողովուրդն է, իսկ ամբողջական իշխանափոխությունը ըստ Փաշինյանի դեռևս տեղի չի ունեցել։ Պետական կառավարման համակարգը, եթե ոչ ամբողջությամբ, առնվազն մի հսկայական մասով, ոչ միայն գործում է հին տրամաբանությամբ եւ սովորույթներով, այլև հին համակարգի վերադարձի թաքուն հույսը սրտի մեջ պահած։ Փաշինյանի խոսքով մինչև այժմ հին համակարգը ռևանշի հասնելու մի քանի փորձեր է իրականացրել, մթնոլորտը նյարդային դարձնելու, ներդրումային միջավայրը խաթարելու նպատակով։ Առաջինը Ռոբերտ Քոչարյանի շուրջ կոնսոլիդացիա իրականացնելու փորձներ, որը սակայն ձախողվեց հիմնական քաղաքական գործոնի, ժողովրդի միանշանակ եւ հուշկու մերժման պատճառով։ Ապա կանոնակարգի տխրահրճակ փոփոխություններն ու ընտրական օրենսգրքի փոփոխությունների տապալումը, ըստ Փաշինյանի, այս վերջինի նպատակը ռեյտինգային ընտրակարգն առաջիկա ընտրություններում պահպանելն է եւ այդ ընտրակարգով ռևանշի հասնելը, իսկ այդ ամենի հույսն արտնացրեց Կապանի ընտրության արդյունքը։ Հին ընտրական համակարգը, հին ընտրական մշակույթը Սյունիքի մարզում դեռևս կենսանակության ինչ որ նշաններ է ցույց տալիս։ Նիկոլ Փաշինյանի կարծիքով քրեական ու տնտեսական էլիտան Կապանում անառողջ ազդեցություն են ունեցել եւ հանրապետականները հույս ունեն առաջիկա ընտրություններում գործարկել հենց Կապանյան մոդելը։ Վարչապետի թեկնածուն հենց Կապանի մթնոլորտով էլ հիմնավորեց ոստիկանության երկարամյա տեղակալի նշանակումը մարզպետի պաշտոնումում միաժամանակ հատուկ շեշտադրում արեց։ Կապանում տեղի ունեցած քվեարկությունը ու նրա արդյունքները օրինական են։ Քվեարկության պաշտոնական արդյունքները արտահայտում են մարդկանց ընտրությունը։ Ընդհանրապես կադրային նշանակումների մասին Փաշինյանն ասաց, իրենց քննադատում են և փորձառուներին, և անփորձներին նշանակելու համար։ Քննադատություններին հետևում են, բայց մի հարց կա։ Այն ինչ որ մենք հիմա անում ենք, և այն ինչ որ մենք արել ենք, դրա փորձը ոչ մեկ չունի, որովհետև այն ինչ մենք հիմա տեղի է ունենում Հայաստանում, աշխարի ոչ մի երկրում նախկինում երբեք տեղի չի ունեցել։ Այնիշ տեղի է ունեցել, ունիկալ է ու դուրս որևէ ստանդարտներից, շեշտեց Փաշինյանը։ Որևէ մեկը չմտածի, թե ինքը ունի բավարար փորձ այն երկիր, այն նոր Հայաստանը, որը մենք պետք է ստեղծենք, ստեղծելու, որովհետև այդ նոր Հայաստանը երբեք չի եղել։ Չի եղել նաև նոր Շոտլանդիայի տեսքով կամ նոր Նորվեգիայի կամ Դանիայի կամ Բրիտանիայի։ Կադրային նշանակումներում սկզբունքները երեքն են՝ կոռուպցիայի մեջ չներգրավված, արյան հետ առնչություն չունեցած մարդիկ պետք է լինեն, նաև արդյունավետ կառավարիչներ։ Փաշինյանը շեշտեց, սա բոլորովին էլ չի վերաբերում միայն նախկիններին։ Ես այս ընթացքում անտանելի հիասթափություններ եւ ստրեսներ եմ ապրել, եւ երբ որ եղել են մարդիկ, ովքեր հանդես գալով որպես հեղափոխության ամենաջերմերանդ պաշտպան, ամենասկզբունքային, ամենամաքուր, մի քանի ամսվա մեջ, մի քանի շաբաթվա մեջ քանդուքար են եղել, քանդուքար են եղել։ Քննադատությունները լսել էլի պատրաստ է ողջունում է կառավարությունը խոշորացույցով ուսումնասիրողներին։ Միևնույն ժամանակ թույլ, անդեմ ու ամեն հարվածից նոկաուտի ենթարկվող կառավարություն չի լինելու։ Այո, կոռուպցիայի դեմ պայքարը համարում ենք մեր ամենակարևոր առաքելություններից մեկը։ Որևէ մեկը չկասկածի, որ մարտի 1-ի գործը միջև վերջին անկյունները բացահայտվելու է։ Եվ ես բոլորից ուղակի կոչ եմ անում պատրաստ լինել հոգեբանորեն պատրաստ լինել բացահայտումների ողջ ծավալի։ Որովհետև հեշտ չի լինելու իմանալ այն ամենը, ինչ ես համոզված եմ առաջիկայում կիմանամ։ Վերջում էլի արտահերտ ընտրությունների մասին դրանք անխուսափելի են, շեշտեց Փաշինյանը, հորդորեց քվեարկությանը չմասնակցել կամ դեմ քվեարկել, մի խոսքով իրեն վարչապետ չընտրել։ Սուսան Բադալյան, Լուրեր։
Պաշինյան, հարգելի գործընկերներ,